Բարի երեկո, եթերում կիբերնորություններն են։ Շաբաթվա կարևոր իրադարձությունները նախ համառոտ։ Օրերս տեղի ունեցավ Հայաստանի գավաթ 2023 PUBG Mobile մրցաշարը։ Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիան արդեն երկրորդ տարին կազմակերպում է ազգային որակավորման մրցաշար, որն իր շուրջը հավաքում PUBG Mobile-ի բոլոր սիրահարներին։ Gameplay-ը ցուցադրվել Overwatch 2-ի Life Waver հերոսից։ Մարտին CS:GO-ի քեյսերից հնարավոր վաստակը կազմել է 98 միլիոն դոլար։ PUBG-ի ռեժիմներում որոշակի փոփոխություններ կան։ Եվ այսպես, Հայաստանի գավաթ 2023 PUBG Mobile մրցաշարի մեկնարկը տրվեց մարտի 24-ին։ Թվով 30 թիմեր շուրջ 120 մասնակից սկսեցին իրենց պայքարը օնլայն տարբերակով, սակայն թիմերի երկրպագուները ուղիղ հեռարձակմամբ հետևում էին խաղի ողջ ընթացքին Հայաստանի կիբերսպորտի ֆեդերացիայի պաշտոնական ալիքներում։ Հաղթող թիմին ամռանը կսպասի տարածաշրջանային որակավորումների փուլը World Esports Championship 2023-ի շրջանակում, որը տեղի կունենա Ռումինիայի Յասի քաղաքում, իսկ այսօր նրանք իմ տաղավարում են։ Հայաստանի գավաթ 2023 PUBG Mobile մրցաշարի հաղթողներ BX Brothers թիմի անդամներ Սուրեն Ասրիբաբյանը և Փայլակ Թոփուզյանը իմ տաղավարում են, սիրելի հեռուստադիտողներ, բարի երեկո տղաներ, նախքան թվեք շնորհավոր եմ ձեզ հաղթանակի կապակցությամբ և առաջին հարցը, ինչ զգացողություն է ունենալ հաղթանակ Հայաստանի գավաթ 2023 PUBG Mobile-ում? Լավ զգացողություն է, առաջին հաղթանակը չի ընդհանրապես, բայց որպես լան տուրնիր Հայաստանում առաջին անգամ ենք հաղթում։ Ձեզման պատիվ ամեն դեպքում կապշունի կիբերսպորտ, թե հաղթանակը ցանկացած դեպքում պատիվ է բերում ու մենք էլ ուրախ ենք այդ հաղթանակով։ Հրաշալի է, որն է ձեր թիմի պատմությունը, ինչպես ձևավորվեց թիմը, որքան ժամանակ է, որ արդեն խաղում եք միասին։ Թիմը ձևավորվել է մոտավորապես 1-2 ամսվա ընթացքում, նախապատրաստվել ենք ու ստացվեց այն, ինչ ունենք։ Ինչպես հաղթահարեցիք նախորդ օնլայն փուլը ու արդյոք կար դժվարություն օնլայն և օֆլայն խաղերի մեջ։ Օնլայն փուլը ավելի վատ ենք խաղացել օֆլայնի հետ համեմատած, որտեղ օնլայնում ռանդոմը ավելի շատ է ու լիքը բաներ կա, որոնք չենք կարա մենք կառավարենք, իսկ օֆլայնում ավելի շատ ավելի վստահ խաղացինք, ավելի լավ խաղացի տվինք, չնայած նրան, որ օֆլայնը վերջի հորիզոնականով ենք անցել, օֆլայնում ավելի լավ խաղացի տվեցինք։ Այսպեսի մրցաշարերը ինչ եք կարծում, ինչ դրական ազդեցություն ունեն Հայաստանում կիբերսպորտի զարգացման ու տարածման հարցում։ Նախ այսպեսի մրցաշարերը մնացած խաղացողների ու մնացած թիմերի համար ավելի շատ մոտիվացիա են ու իրենց ավելի մոտիվացնում են, որ մյուս լան մրցաշարերում, թե լան, թե օֆլայն մրցաշարերում հավաքեն իրենց կոմանդները, այսպես ասած, եւ մասնակցեն եւ իրենք էլ հաղթեն։ Զարգացումը ամեն դեպքում։ Որն է հաղթանակ ունենալու ձեր ստրատեգիան, եթե կարելի է բացել։ Համբերություն, զգուշություն և ինչու՞ չէ վստահ խաղ։ Իսկ ինչ տվեց ձեզ այս հաղթանակը։ Նոր հնարավորություններ, որպեսզի Հայաստան ներկայացնենք արդեն միջազգային աֆերեզում։ Ինչպես եք պատրաստվում World Esports Championship 2023-ին։ Քանի որ այս լան մրցաշարից առաջ մեր թիմը արդեն նշեցի, որ քիչ ժամանակահատվածում է ձևավորվել, հիմա մինչև մյուս մրցաշարը ունենք ավելի շատ ժամանակ ու երևի ավելի լավ կպատրաստենք ու կփորձենք Հայաստանը ավելի լավ ներկայացնել արդեն միջազգային ասպարեզում։ Շատ բարի, ես ձեզ հաջողություն եմ աղթում և շնորհակալություն եմ հայտնում տաղավարում հյուրընկալվելու համար ու իհարկե սպասում նորանոր հաղթանակներին։ Շնորհակալություն։ Մրցույթի մասին ավելի մանրամասն դիտեք հաջորդիվ։ We'll be right back.
Հայաստանի գարնանային գավաթ 2023 PUBG Mobile մրցաշարին մասնակցեցին 16 տարին լրացած անձինք։ Մրցույթի առաջին փուլը մեկնարկեց մարտի 24-ին, իսկ եզրափակիչը ապրիլի 2-ին։ Խմբային փուլը տեղի ունեցավ օնլայն տարբերակով, որտեղ մասնակիցները խաղացին 4 խաղ, իսկ եզրափակչում 16 թիմեր մրցեցին միմյանց հետ 5 խաղի շրջանակում։ PUBG Mobile-ի բազմաթիվ երկրպագուների ու հանդիսատեսի ներկայությամբ եզրափակիչ ու լարված մրցապայքարի անխափան ինտերնետ կապն ապահովեց Team Telecom Armenia-ն, որի հյուրընկալ սրահում էլ տեղի ունեցավ եզրափակիչն ու մրցանակների հանձնման պաշտոնական մասը։ Մրցանակներ տրվեցին հետևյալ թիմերին. Երրորդ հորիզոնական Out Team, երկրորդ հորիզոնական Notorious Chaos, MVP-ն որպես մրցանակ ստացավ նոր սմարթֆոն, որը հանձնեց Team Telecom ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը։ Առաջին հորիզոնականը զբաղեցրեց BX Brothers թիմը և գլխավոր մրցանակից բացի ստացան նաև 1 տարվա գերարակ անվճար ինտերնետ կապ Team Telecom Armenia-ի կողմից։ Անցնենք միջազգային լուրերին։ Overwatch 2-ի համար օրերս հայտարարվեց նոր հերոսը, իսկ այժմ Blizzard-ը ցուցադրել է նույն այս հերոսի մասնակցությամբ խաղային ընթացքը։ Տեսանյութում հեղինակները պատկերացում են տալիս ապագա կերպարի ունակությունների վերաբերյալ։ Հերոսը կարող է կրակել թշնամիների վրա սեպերով, բուժել դաշնակիցներին և ձգել նրանց դեպի իրեն, պատը սպարելով վահանով, ինչպես նաև ստեղծել հարթակ, որը բարձրացնում է նրանց վերը։ Life Waver-ի բացարձակ կարողությունը ստեղծում է մեծ ծառ, որը բուժում է ամենամոտ գտնվող դաշնակիցներին։ Ըստ ամենայնի, թշնամիները չեն կարողանա ինքնուրույն ոչնչացնել դա։ Blizzard-ը Life Waver-ին կավելացնի Overwatch 2-ում 4-րդ խաղաշրջանի մեկնարկով, ապրիլի 11-ից։ Մարտին CS:GO-ի քեյսերից հնարավոր վաստակը կազմել է 98 միլիոն դոլար։ CS:GO-ն լավագույն արդյունքն է գրանցել վերջին 12 ամիսների ընթացքում քեյսերի բացման քանակով։ 2023 թվականի մարտի 1-ից ապրիլի 1-ն ընկած ժամանակահատվածում այս ցուցանիշը կազմել է 39.4 միլիոն հատ։ Վիճակագրությունը հրապարակել է CS:GO Case Tracker պորտալը։ CS:GO-ում քեյսերը բացելու համար անհրաժեշտ բանալին արժե 2.5 դոլար։ Այսպիսով 2023 թվականի մարտին Valve-ը կարող էր 98.5 միլիոն դոլար վաստակել դրանց վաճառքի հաշվին։ Ամենատարածված քեյսը եղել է Dreams and Nightmares Case-ը, որը բացվել է մոտ 5.3 միլիոն անգամ։ 23.1 համարի նոր թարմացումն արքայական մարտի հիմնական սերվերներում կթողարկվի հաջորդ շաբաթ և ընդառաջ սրան մշակողները մի շարք փոփոխություններ են կատարել խաղի սովորական և դասակարգային ռեժիմներում։ Թարմացվել է ընդհանուր կանոնակարգը սովորական խաղերի համար։ PUBG Studios-ը նաև ավելացրել է նոր քարտեզ, իրերի և տրանսպորտի միջոցներ ռեյտինգային մատչերում։ Այժմ առաջին և երրորդ փուլերի կապույտ գոտին կգործի վարկանիշային խաղերի նման և մի փոքր ավելի արագ կդառնա։ Խաղում ընդհանուր առմամբ կհայտնվի ավելի շատ իրեր, դրանք վերաբերվում են զենքերին, սաղավարտներին ու զրահաբաճկոններին, ինչպես նաև ուսապարկերին։ Կհայտնվեն նաև նշանակության միջոցներ, խաղում ավելի շատ տրանսպորտ կհայտնվի, հիմնական տրանսպորտային միջոցների առաջացման հաճախականությունը ճշգրտվել է և այժմ դրանք ավելի հաճախ կհայտնվեն։ Որոշ տրանսպորտային միջոցներ կհայտնվեն ֆիքսված կետերում, այլ համակարգեր, ինչպիսիք են ինքնաթիռի, երթուղին և վերջին շրջանի գտնվելու վայրը, համընկնում են վարկանիշային խաղերի հետ։ Այս շաբաթը այսքանը, մեր պարբերական հանդիպումներին զուգահեռ ավելի մանրամասն կիբեր նորություններով զինված լինելու համար խորհուրդ եմ տալիս հետևել esportsarm.am-ի անընդհատ թարմացվող լրահոսին, ինչպես նաև ծանոթանալ տեղական մրցաշարերի կարգավիճակին Հայաստանի Կիբերսպորտի Ֆեդերացիայի պաշտոնական կայքում և Facebook-յան էջում։ Կիբերաշխարհում ձեզ հետ է Արսեն Գրիգորյանը, կտեսնվենք հաջորդ շաբաթ։